Նախորդ տարվա սեպտեմբերին Լոռու մարզի Արջուկ և Գեղասար համայնքներում Save and Children կազմակերպությունը համայնքապետարանների ու դպրոցների հետ ձեռք բերված պայմանավորվածության արդյունքում դպրոցներին կից հիմնեց նախակրթարաններ։ Սրա արդյունքում համայնքի 4-ից 6 տարեկան շուրջ 13 երեխա վաղ մանկության զարգացման հնարավորություն ստացավ։ Համայնքների ընտրությունը պատահական չէր, այստեղ նախադպրոցական ուսումնական հաստատություն գոյություն չուներ։ Նորաստեղծ դպրոցահենք նոր կրթարանն իրարորյան սկսում է առավոտյան 9-ին և ավարտում 13:00-ին, բայց այդ 4 ժամն այնքան հագեցած է անցնում, որ երեխաները դժվարությամբ են հեռանում այստեղից։ Երեխան հաճախել է մանկապարտեզ, նախակրթան բացվելուն հետ մեկտեղ, ես երեխայիս բերել եմ այստեղ։ Փոփոխությունը կա, համ խելոքացել է, համ կարողանում է գրել, ոտանավորները պարզ ասել, թվերը հաշվել։ 2016 թվականին իրականացեցինք նախադպրոցական կրթության հասանելիության մասին վերլուծություն, որը փաստում է, որ գյուղական հեռավոր համայնքներում նախադպրոցական կրթությունը հասանելի չի երեխաների համար և իհարկե մեր առաջիկա պլաններում ունենք հնարավոր աջակցություն համայնքներին հնարավորության դեպքում։ Երեխաները այստեղ բավական մեծ գիտելիքներ են ստանում, օրինակ ունենք գրաճանաչության պարապմունքներ, որի ընթացքում երեխաները սովորում են տառերը։ Այս ընթացքում մենք խաղը համադրում ենք բնականաբար գործունեության հետ, որպեսզի երեխաների համար ավելի հաճելի լինի, հեշտ լինի։ Այս տարիքի երեխաները բնականաբար ուշադրության կենտրոնացման խնդիր ունեն, այսինքն նրանց թեկուզ 10-15 րոպե նստած պահելը բավականին դժվար է։ Այդ պատճառով անպայման պետք է խաղը մտցնենք նրանց գործունեության մեջ, որպեսզի ավելի հեշտ լինի գործունեությունը։ Երեխաները այստեղ նաև ճաշարան են հաճախում, ճաշերը շատ համեղ ճաշեր ենք պատրաստում, երեխաները բավականին գոհ են նաև ճաշարանից, գալիս են, իրականացնում ենք 3 պարապմունք օրվա ընթացքում, պարապմունքները բաշխված են ըստ դասացուցակի օրվա։ Նախաձեռնության հեղինակների խոսքով այս նախակրթարանները բացելով իրենք փորձարկում են գյուղերում ոչ ծախսաշատ նախակրթարաններ ունենալու մոդելը, որը կարող է օգտագործել նաև կրթության և գիտության նախարարությունը մանկապարտեզների հետ կապված խնդիրները մարզերում լուծելու համար։ Լոռու մարզում բացի Գեղասար և Արջուտ համայնքներից աշխատել ենք Ջրաշեն, Լեռնավան համայնքներում։ Ստեղծել ենք նմանատիպ դպրոցահեն նախակրթարաններ, որոնք առ այսօր գործում են և շարունակական ծառայություններ են մատուցում երեխաներին և նրանց ծնողներին։ Նախակրթարանի դերը շատ մեծ նշանակություն ունի մեր համայնքում և ծնողների և համայնքի և մեր դպրոցի համար, որ երեխաները կտրվելով փողոցից վստահելի ձեռքերում ստանում են համապատասխան և դասերակցություն և կրթություն, նախապատրաստելով դպրոցական կրթություն առաջի դասարանում, կարելի ասել, որ ավելի հեշտ կլինի երեխաների հետ աշխատել, քան նախակրթարան չաճախող երեխաների հետ։ Ի դեպ, Save and Children կազմակերպությունը նախակրթարաններ բացելու գործունեությունը սկսել է 2012 թվականից։ Այս ընթացքում Արագածոտնի, Արմավիրի, Գեղարքունիքի և Լոռու մարզերում ստեղծվել են շուրջ 25 նախակրթարաններ։ Ծրագիրը շարունակական է։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, Երկիրն Այսօր, Լոռի։